Բարև ձեզ, ես Քրիստինե Քանանյան եմ, Մայքիձի հիմնադիր տնօրենը, այսօր Մայքիձի հարցերը մասնագետին հաղորդաշարը հյուր է եկել Տաթևիկ Մուրադյանին, բարև ձեզ Տաթևիկ ջան, բարև ձեզ, շնորհակալություն մեզ հյուրընկալելու համար, այսօրվա մեր թեման ազգային մշակույթի հետքերով, Տաթևիկ ջան կներկայացնեք որտեղ են գտնվում, ինչ է և այս ամենը, այս գեղեցկությունը, երբևիցե չեմ եղել, շատ գեղեցիկ, շատ հետաքրքիր թանգարանում ենք. Սիրով, նախ շնորհակալ եմ հրավերքի համար, մեզ համար գերագույն հաճույք է, որ ձեր նախագիծը այսօր մեր հյուրն է և ունենք հնարավորություն խոսելու ոչ միայն ազգային մշակույթից, այլև նաև մեր թանգարանը ներկայացնել։ Մենք գտնվում ենք Հովհաննես Շահրամբյանի անվան ժողովրդական արվեստի թանգարանում, որը մեր քաղաքի ամենագողտրիկ, ամենագեղեցիկ, միևնույն ժամանակ ամենաթաքնված թանգարաններից մեկն է, բայց բնույթով թերևս ամենաեզակին, որովհետև այստեղ ներկայացված է հայկական ժողովրդական արվեստի և կիրառական արվեստի գրեթե բոլոր ոլորտները միաժամանակ։ Հիմա շրջայից կկատարենք և Տաթևիկը զուգահեռ կպատմի այդ ամենի մասին։ Սիրով։ Այս պահին մենք գտնվում ենք թանգարանի գլխավոր դահլիճում, ցուցասրահում։ Այստեղ դուք իմ հարևանությամբ կարող եք տեսնել շատ գեղեցիկ հին ավանդական հայկական օրորոց զարդանախշերով և օրորոցի հարևանությամբ դրված է կենաց ծառի վաղագույն օրինակներից հանմուշը, որը զարդարված է դաղդղանի փոքրիկ դետալներով և ամանորյա Սուրբ Ծնունդյան հավատալիքների բնորոշող խաղալիքներով, ունենք նաև փայտի փորագրությամբ այս հրաշալի աշխատանքը ներկայացված, Գորգենչյուսում նաև այստեղ թանգարանում, տեսնում եք ուրարտական զարդանախշերով փոքրիկ Գորգի քարտեզը, որը փոքր արդեն գործված է, բնական թելերով, ներկանյութերով ներկված թելեր են օգտագործվում։ Գորգին տորքի հարևանությամբ դրված է աղաման, Անահիտ աստվածուհու կերպարով ներկայացված, իրանք շատ հայկական աղամաներն են, այոլիության խորհրդանիշն են, առատության, բերիության խորհրդանիշն են և գիտեք, որ աղը սրբազան է մեր մշակույթում, մենք հավաքածում ունենք բազմաթիվ նմուշներ։ Առհասարակ թանգարանում ներկայացված են հայկական գորգերի և կարպետների գեղեցիկ նմուշներ, ներկայացված է հայկական ասեղնագործության գործվածքի նմուշներ, ունենք նաև փայտի և քարի գեղարվեստական փորագրության տարբեր նմուշներ, ունենք նաև մետաղագործության և արծաթագործության հետարքիր հավաքածու և այս ամենը ներկայացնում է մեր ազգի և մեր ժողովրդի ժողովրդական վարպետների մտքի, ձեռքի մեծ շնորհքը, վարպետությունը և իհարկե այդ ամբողջ զարդանախշային և հավատալիքային ամբողջ աշխարը, որ ամփոփված է մեր ժողովրդի և ազգային մշակույթի մեջ և վստահությամբ կարող եմ ասել, որ սա այն թանգարանն է, որտեղ իրապես ազգային մշակույթը ներկայացված է գրեթե յուրաքանչյուր ցուցանմուշում և թանգարանը իր տեսակով բացառիկ է և այսօր նաև բացառիկ կենտրոն է և կրթական ծրագրերով հարուստ թանգարան հենց երեխաների դպրոցների համար, որովհետև սա այն վայրն է, որտեղ երեխաները կարող են ծանոթանալ ազգային մշակույթին և բոլոր ոլորտներին միաժամանակ։ Իհարկե մեր բոլոր թանգարաններն են հարուստ, կարող եմ ասել, որ մենք միակը չենք, բայց մեր թանգարանում, քանի որ այստեղ վերականգնված է հայկական կենցաղի և բնակարանի ընդհանուր տեսքը, իմ գլխավերևում դու կարող եք տեսնել նաև Հազարաշեն տանիքը, որը նորից մեր հայկական բնակարանների և ճարտարապետության ամենահիմնակարային առանձնահատկությունն է։ Ես ինքս որպես գիտաշխատող այստեղ զբաղվում եմ հայկական գործվածքի, գորգերի և ասեղնագործության հետազոտությամբ, շուրջ 10 տարի աշխատում եմ թանգարանում, բազմաթիվ ծրագրեր և նախաձեռնություններ են իրականացվել, կապված հայկական գործվածքին և գորգերին, այդ թվում միջազգային գիտաժողովներ, հանրապետական գիտաժողովներ, հանրապետական և միջազգային ցուցահանդեսներ,
որտեղ մեր թանգարանի հավաքածուն ներկայացվել է եւ զուգահեռաբար նաեւ հրատարակվել են գրքեր, կատալոգներ։ Թանգարանը ընդհանրապես միշտ մասնակցում է պետական տարբեր ծրագրերի եւ միջազգային տարբեր ցուցահանդեսների, որտեղ Հայաստանն է ներկայացվել։ Մեր թանգարանը առաջնային մասնակիցների ցանկում է միշտ ներգրաված եղել եւ մեր ցուցանմուշները ճամփորդել են աշխարհի տարբեր երկրներ, ներկայացնելով հայկական, ավանդական եւ ազգային մշակույթ։ Այ խոսում ենք ազգայինի մասին, ճիշտն ասած, ամուսնուս հետ վերջերս վեճ եղավ, ինքը հարցում էր, ինչ է ազգը։ Ես ասացի, որ դա լեզու, կրոն, ավանդույթներ եւ ինչ որտեղ նաեւ գենետիկա։ Հիմա դուք որպես մասնագետ կարող եք ասել, ինչ է ազգը, որովհետեւ ինքը պնդում էր, ասում է, հիմա ենթադրենք հնդիկ ինչ որ մեկը եկավ, սովորեց հայաց լեզուն, մեր կրոնը ընդունեց, մեր ավանդույթները սկսեց հետևել մեր ավանդույթներին, արդյոք նա դառնում է հայ, կամ հայը, որ մեկնում է արտասահման ու այնտեղ շատերը թոռները արդեն ոչ լեզուն գիտեն, ոչ կրոնն է առանձնապես իրենց հետաքրքիր, ոչ ավանդույթներին են հետևում, արդյոք նրանք դադարում են հայ լինելուց։ Այ մի հատ ձեր որպես մասնագետի կարծիք այս հարցով, ինչ է ազգը ընդհանրապես։ Մենք ունենք գիտական սահմանում եւս, երբ է ժողովուրդը դառնում ազգ եւ ինչ է նշանակում ազգ։ Առհասարակ ինձ համար, հա, կարճ եւ մեկ բառով եթե ասեմ, նաեւ այդ ընդհանուր սահմանումը, ժողովուրդը դառնում է ազգ, երբ որ ունենում է պետություն, հա։ Հիմա մենք հայերս ունենք պետություն, ունենք մեր լեզուն, պետական լեզուն, կրոնը, հավատալիքն, ինչպես դուք ասեցիք, սրանք այցուցիչներ են ազգի, եւ ամենակարևորը նաեւ էթնիկ ինքնագիտակցություն, հա, որ մենք հայ ենք, մենք բոլորս կրում ենք ժառանգված այդ պատկանելությունը, որ մենք հայ ենք։ Երբ որ ասում եք, որ հնդիկը կարող է սովորել եւ յուրացնել մեր մշակույթը, խոսել լեզուն, հա, կրոնը, ամեն բան, բայց երբ որ ինեն հարցնեն, դուք ով եք, ինք ասելու է, ես հնդիկ եմ, ազգությամբ դուք ով եք, երբեք չի ասի, որ ես հայ եմ։ Հա, այս է հենց էթնիկ ինքնագիտակցությունն է, որ այն ինչպես մարդ ներկայանում է եւ այն ինչ էթնոսին, ինչ ժողովրդին, որ ինքն իրեն ասոցացնում է։ Մենք բոլորս ունենք հայկական էթնիկ ինքնագիտակցություն եւ ունենք պետություն, որը մեզ ժողովրդից դարձնում է ազգ։ Աշխարհում շատ տարբեր ժողովուրդներ կան, որոնք հին հնագույն ժողովուրդներ են, կրում են իրենց ավանդույթները, ոչ որը պահպանում են իրենց ավանդույթները, լեզուն, կրոնը, բայց չունեն պետություն։ Օրինակ բերեմ մեր հարևան եւ մեզ հետ շատ համերաշխ ապրող Եզդի ժողովրդին, որ չունեն պետություն, բայց նրանք մեզ հետ հավասար եւ հավասար իրավունքներով ապրում են Հայաստանում եւ համարում են Հայաստանը որպես իրենց պետություն, բայց որպես ազգ, որպես պետություն կայացած չեն անշուշտ, որովհետև չունեն իրենց սեփական տարածքը, հա, պետությունը, որտեղ որով որ պիտի ներկայանան եւ որով որ պիտի առանձնանան աշխարհում։ Եթե կարողացա պատասխանել ձեր հարցին, այս հարցը ինձ իրապես շատ են, շատ հանդիպում եմ այդ հարցին, հիմա հատկապես նաեւ այս քննարկումները ավելի արդիական են լիբանանահայերի, սիրիահայերի, Հայաստան տեղափոխվելուն զուգահեռ, եւ նաեւ իրենք չէ, որ հավասարաչափ կրող են հավասար մշակույթների, ասում են հայ են, հայ ենք, հա, երբ որ հարցնում ես հայ ենք, բայց խոսում են հիմնականում արաբերեն եւ հավասարաչափ սեր, համակրանք եւ հայրենասիրության մեծ, այսպես ասած, զգացում ունեն լիբանանի եւ օրինակ, հա, տեղական մշակույթի հանդեպ լեզվի, կրոնի, այսինքն սրանք բնորոշիչ հատկանիշներ են, որոնք որ մարդիկ տարբերվում են աշխարհում, իսկ առհասարակ ամենակարևորը ազգ ձևակերպման մեջ, հա, հենց էթնիկ ինքնագիտակցությունն է, որ մարդը զգում է իրեն որևէ ժողովրդի, որևէ ազգի ներկայացուցիչ կամ կրող։ Շատ լավ, Տաթև ջան, շնորհակալություն։ Իհարկե շատ այստեղ հարցականներ կան, որ եթե այսպես, եթե այնպես, բայց ընդհանուր առմամբ միտքը պարզ է։ Հաջորդ հարցս, ինչպես տարբերել հենց հայկականը ոչ հայկականից, հենց գորգերը, օրինակ նախշերը, զարդանախշերը, որն է հայկական, որտեղ շատերը, օրինակ, երբ որ գնում ենք վերնիսաժ, տարատեսակ
ինչ որ կտորներ եւ այլն տարազներ, ամեն ինչ տեսնում ենք, մենք անգամ նմուշ ունենք այստեղ, դուք հիմա կբացատրեք, դա արդյոք հայկական է թե ոչ, եւ որն է իրական հայկականը։ Իհարկե մեզ մասնագետներ համար եւ շատ հեշտ է տարբերակել որն է ազգային մշակույթը, բայց կարող եմ ասել, որ սովորական մարդկանց համար եւս շատ հեշտ է, որով կան գույներ, զարդանախշեր, որոնք մեզ կանչում են հեռվից, հա, շատ ես ունեմ ընկերներ, ովքեր բոլորովին այլ ոլորտի մասնագետներ են, հա, բայց երբեմն ուղարկում են ինձ լուսանկարներ, այ ինչ որ երկրի այս խանութում այս փոքրիկ կարպետի նմուշն եմ տեսել, ասեք, որ սա հայկական է, ես վստահ եմ, որ հայկական է, որով գույներն ու նախշերը շատ բնորոշ էին մեզ, այո։ Այս դեպքում, եթե խոսենք գորգերի մասին, առաջին հերթին հենց նախշերն են եւ գույներն են, որոնք խոսում են այդ գորգի պատկանելության, ծագման եւ հայկականության լինելու մասին։ Իհարկե, ընդհանրապես մշակութային ժառանգության մեջ էթնիկ պատկանելության հարցը բավական խրթին է, որով մշակութային տարատեսակ փոխառությունների արդյունքում մշակութային շերտերը փոխարվել են տարբեր ժողովուրդների, հատկապես հարևան ժողովուրդների միջև։ Մենք տարածաշրջանում, օրինակ հայերս, պարսիկները, թուրքերը, ինչ որ միտեղ չեմ ասի երբեք ադրբեջանցիները, որովհետև նրանք նոր պետություն, նոր ձևավորված եւ խառնածին պետություն են, չունեն ազգային մշակույթ, այն ամենը, ինչ այսօր ներկայացվում է որպես ադրբեջանական մշակույթ, դա բացառապես հայկական եւ իրանական մշակույթն ու արվեստը յուրացված մշակույթ է, բայց պարզապես նրանք ունեն հսկայական ֆինանսներ եւ մշակութային ռազմական քաղաքականություն, որի արդյունքում կարողացել են կերտել այդ կեղծ պատմությունը եւ կեղծ ինքնությունը։ Իսկ ընդհանրապես հայերը, սպարսիկները եւ թուրքերը ունենք որոշակի փոխառություններ, սկսած լեզվական եւ այդ թվում մշակութային։ Երեք ժողովուրդներն էլ գործել են գորգեր եւ կարպետներ, բայց երբ որ երեք ժողովուրդների տիպիկ մշակութային տարերը դրվում են իրար կողքի, շատ հստակ երևում են առանձնահատկությունները։ Օրինակ պարսկական եւ այդ առանձնահատկությունները ոչ միայն զարդանախշերն են, գույներն են, այլև տեխնիկական առանձնահատկություններն են։ Հայկական գորգերը գործվում են կրկնակի հանգույցով, որը աշխարհում հայտնի է նաեւ հենց հայկական կրկնակի հանգույց, որը տեխնիկական առանձնահատկությունն է, կարող եք տորքի վրա կարող եք տեսնել, պարսկական գորգերը 1.5 հանգույցով են գործված, ամենակարևոր տեխնիկական առանձնահատկությունը։ Զարդանախշերի տեսանկյունից մենք ունենք շատ երկրաչափական, բուսական եւ կենթանական զարդանախշեր, պարսկական գորգերը եւս ունեն, բայց դրանք շատ մանր են ընդհանուր առմամբ եւ շատ խիտ են գործված, առաջին հայացքից հստակ կարելի է տարբերակել հայկական եւ պարսկական գորգերը, դրանք շատ հեշտ են զանազանել։ Այ թուրքական եւ քրդական ժողովուրդների հետ մենք ունենք որոշակի բախումներ եւ խնդիրներ, որովհետեւ շատ գորգեր, այսօր նաեւ դա աշխարհում պետական քաղաքականություն է, հա, տարիներ շարունակ կարող եմ ասել հայկական ցեղասպանության արդյունքում ոչ միայն ցեղասպանվեց մեր ժողովուրդը, հա, 1.5 միլիոն մարդ, այլև մեր մշակույթը, եւ հենց ցեղասպանությունից հետո հայկական մշակույթը սկսվեց 100 տարի եւ ավել յուրացվել Թուրքիայի կողմից։ Այսօր կարող եք գնալ Թուրքիայի մայրաքաղաքում, Իստանբուլում եւ հենց Իսլամական արվեստի թանգարանում կտեսնեք ամբողջ թանգարանի ցուցանմուշներ, որոնք ներկայացնում են հայկական ավանդական մշակույթը, գորգեր, հաղճապակի, ճնապակի մեր շատ հայտնի, արծաթիա իրեր, գործվածքի նմուշներ, հայկական ասեղնագործություն, եւ այս ամենը ներկայացում է իսլամական, օսմանական արվեստի ներքո, եւ ոչ միայն Թուրքիայում, դուք դա կարող եք տեսնել նաեւ Վիկտորիա Ալբերտի թանգարանում, Նյու Յորքի Մետրոպոլիտեն թանգարանում, Անգլիայի մի շարք թանգարանում, այսինքն սա համաշխարհային մի տենդենց էր, որը թերևս Թուրքիայի ցեղասպանության ծրագրի շարունակությունն էր, ոչ միայն հայերին վերացնել, հա, ուղղակի դուրս բերել Թուրքիայից, այլև այդ մշակութային ժառանգությունը յուրացնել եւ աշխարհում այս ամբողջ տարիների ընթացքում ներկայացնել իսլամական մշակույթ։ Իհարկե սրան զուգահեռ մեր պետությունը այս ամբողջ տարիների ընթացքում չի կարողացել թե գիտականորեն, թե գործնականորեն
լուծել այս խնդիրը կամ որևէ կերպ ինքնապաշտպանվել, հրատարակություններ թողարկել, այսինքն գրքեր, թարգմանություններ, կատալոգներ, մեր մշակույթը մշակութային շատ տարեր աշխարհում հայտնի չեն որպես հայկական մշակույթ, դրանք ցավոք հյուրացված են մեր թշնամի պետությունների կողմից, եւ գորգը, հայկական գործվածք, ասեղնագործությունը այս յուրացումների կենտրոնում են, որովհետեւ աշխարհում կան շատ մեծ թիվ կազմող, այսպես ասած, կոլեկցիոներներ, հավագործներ, անտիկ նմուշների սիրահարներ, նաեւ վաճառականներ, ովքեր շատ հետարքրված են այս մշակույթով եւ ընդհանրապես համաշխարհային աճուրդներում դրանք կարևորագույն տեղ են զբաղեցնում, մասնավորապես օրինակ հայկական արցախյան գորգերը ամենատարբեր աճուրդներում տարբեր տարիներին դրանք վաճառվում են ընդհանուր միջև 140 000 եվրո եւ գրեթե բոլորը գտնվում են մասնավոր հավաքածուներում։ Ցավոք, այս խնդիրը մենք միշտ ունեցել ենք, այսօր դրանք հատկապես նոր թափ են առնում արդեն մեր նոր մրցակից թշնամի պետության կողմից, որը այս իմաստով Թուրքիային չի զիջում այդ ագրեսիվ քաղաքականությամբ մշակույթի յուրացման։ Նույն խնդիրներ ունենք մենք նաև ՅՈՒՆԵՍԿՕ-ում, ես նաև եղել եմ ՅՈՒՆԵՍԿՕ-ի Հայաստանյան ազգային գրասենյակի աշխատանքային խմբի անդամ։ Այս ժամանակ, երբ որ մենք գրանցում էինք լավաշի հայտը, մնացած օրինակ հայկական քոչարին եւ այլն, բազմաթիվ խնդիրներ կար մեր հարևան պետությունների կողմից, հակասություններ, որ իրենք պնդում էին, որ դրանք իրենց մշակույթն են եւ իրենք հավասարաչափ կիսում են մեզ հետ այս մշակույթը, բարեբախտաբար որոշակի տարեր կարողացան գրանցել, բայց օրինակ գորգը Ադրբեջանի կողմից շատ երկար տարիներ առաջ գրանցվել է որպես ադրբեջանական մշակույթ, իհարկե սա տեղի ունեցել բազմաթիվ ֆինանսական նվիրատվությունների, ասենք մեծ ներդրումների արդյունքում, որ Ադրբեջան այդ հանձնաժողովների հետ իրականացրել է, բայց երբ որ մարդիկ ճանաչում են մշակույթը եւ աշխարհում ճանաչելի է դառնում մշակույթը, շատ օտար մարդկանց հետաքրքիր չէ եւ նրանք չեն էլ հետարքրվում, չեն էլ ուսումնասիրում պատմությունը, թե ովքեր են ստեղծողները, հա, նրանք գիտեն, որ սա օրինակ ադրբեջանական մշակույթ է եւ այդպես դա տարը հրճակվում է, ինչպես օրինակ հայկական լավաշը, հայկական դուդուկը, հայկական քոչարին, բարեբախտաբար մենք դրանք կարողացանք գրանցել որպես հայկական մշակույթ։ Գորգի գործվածքի պարագայում, ինչպես ասեցի, մենք ունենք այս մեծ խնդիրը աշխարհում ճանաչելիության, եւ փաստորեն այսօր մեր պետությունը ոչ միայն ճանում է եւ պետք է ջանքեր գործադրի մշակույթը ներկայացնել աշխարհին որպես հայկական մշակույթ, այլեւ փաստարկներ բերել եւ հակափաստարկներ ներկայացնել, թե ինչու դրանք չեն թուրքական եւ ադրբեջանական չեն, այլեւ հայկական են։ Այսինքն մեր արժե այս խնդրի առումով օրակարգում երկու խնդիր կա։ Կարծում եմ, որ մենք ունենք բավականին փաստարկներ դա ապացուցելու, ինչու դա չի արվում եւ ըստ ձեզ ինչ է պետք անել դա այս իրավիճակը փոխելու համար։ Օրինակ մի քանի փաստարկների մասին խոսեմ։ Մենք Հայաստանի պատմության թանգարանում ունենք 13-րդ դար թվագրվող փոքրիկ կարպետի նմուշ եւ ունենք Անի պեղումներից դուրս բերված եւ նաեւ ունենք փոքրիկ մանկական երեխայի հագուստ։ Զուգահեռ ունենք նաեւ Արենի մեկ քարանձավից հայկական հնագույն կոշիկը, չէ՞, որտեղից որ գտնվեց հայկական հնագույն կոշիկը, գինու հնձանը եւ նաեւ փոքրիկ դրամատի երրորդ տարի մասին չեն խոսում շատ գործվածքի նմուշներ, տարբեր գործվածքի փոքրիկ պատարիկներ, որոնք հազարամյակների փաստորեն թվագրություն եւ պատմություն ունեն։ Այսինքն մենք որպես ժողովուրդ այս մշակույթի ինքնության հարցում ունենք փաստարկներ եւ հնագիտական գտածոների տեսքով ապացույցներ, որ սրանք մեր մշակութային ժառանգությունն են։ Ել չեմ խոսում Մատենադարանի եւ հայկական հին ձեռագրերի մասին, որոնք ես մշտապես ասում եմ, որ սրանք համաշխարհային մշակույթի առհասարակ փաստարկների գանձարան են, եւ բոլոր գիտնականները, ովքեր որևէ թեմայի շուրջ հետազոտություն են կատարում, պետք է գան եւ սկսեն Մատենադարանից, որով այստեղ ձեռագրերն է, ձեռագրերի արդյունքում կարելի է ուսումնասիրությունների արդյունքում գտնել հսկայական նյութեր, որևէ մշակութային
տարի ծագումնաբանության վերաբերյալ։ Ցավոք, մեր պետությունը երբեք եւ այս տարիների ընթացքում ամբողջ իր պատմության ընթացքում չի կարողացել այս մշակութային ժառանգությունը ճիշտ ներկայացնել աշխարհին։ Իհարկե, վերջին տարիներին փորձ արվեց տուրիզմի միջոցով եւ նաեւ գիտական տուրիզմի միջոցով, հնագիտական տուրիզմի միջոցով այս թիրախային կենտրոնները դնել տուրիստական փաթեթներում, դարձնել մշտական վայրեր այցելության համար եւ հավատացեք, որ դրանք շատ լավ արդյունքներ են տվել եւ նույն Արենիի գտածոները շատ լավ հանրահռչակվել են աշխարհում, բայց մեր պետությունը շատ հստակ ձախողումներ ունի գրահրատարակչության ոլորտում, գիտական կոնֆերանսների, գիտաժողովների տեսանկյունից, երբ որ ես ինքս բազմաթիվ հանձնաժողովների անդամ եմ եղել, գիտաժողովների, ցուցահանդեսների, միշտ դրանց ածկանցումը, ֆինանսավորումը հսկայական խնդիրներ է ունեցել եւ բազմաթիվ ջանքերի արդյունքում է, որ պետությունը տարբեր իշխանությունների օրոք, իհարկե նախկինում ի վերջո դրանք իրականացվել են, արդյունքում հայկական գորգերի միջազգային գիտաժողով եղավ եւ հանրապետական, այսինքն որպեսի մշակութային ժառանգությունը աշխարհում հանրահռչակվի եւ մարդիկ մեր պետության մասին գաղափար կազմեն ոչ միայն մեր Արարատով, ոչ միայն մեր դուդուկով եւ այլ մշակութային տարերով, այլեւ գան, որպես ես միշտ ասում եմ, որ գիտական տուրիզմը պիտի զարգանա Հայաստանում, հա, որ թիրախավորել մեր թանգարաներն ու նույն Մատենադարանը որպես գիտական հզորագույն ինստիտուտներ բազմաթիվ հետազոտողների, գիտնականների համար, ցավոք դրանք դեռևս խոսակցությունների մակարդակում են եւ սա կլինի այն կարճ եւ շատ արդյունավետ ճանապարհը հայկական մշակույթը հրատարակելու եւ նաեւ ամենակարևորը մեր գիտնականները պետք է ունենան պետական աջակցություն այս ավանդական մշակույթով զբաղվող գիտնականների մեծ մասը նաեւ լեզվական խնդիրներ ունեն, արտասահմանյան լեզուների չեն տիրապետում եւ չեն կարող ճամփորդել, մասնակցել միջազգային գիտաժողովների, այսինքն պետությունը ինքը պետք է մշակի մշակութային ազգային քաղաքականություն եւ դրա շրջանակներում գիտնականներին, հետազոտողներին ուղարկի այլ պետություններ որպես հայկական մշակույթի դեսպաններ ներկայացնելու աշխարհում ազգային մշակույթը։ Սա իմ անձնական կարծիքն է, թերևս նաեւ երազանքը, պետք է ասեմ։ Հուսանք մի օր նա կիրականանա։ Հիմա եկեք հասարակ մարդկանց, սովորական մարդկանց բացատրենք, օրինակ հայկականը տարբերել ոչ հայկականից։ Մենք այստեղ ունենք նմուշ, որը վերնիսաժից է վերցրած, եթե կարելի է, ես հիմա մոտենամ վերցնեմ, մի հատ ներկայացրեք, ինչը այնպես չէ այդ նմուշում։ Գործվածքի տեսակի մասին մենք ես ինքս շատ եմ խոսել մի քանի տարի առաջ, նաև Facebook-ում եւ տարբեր լրատվամիջոցներին շատ մեծ ջանքեր գործադրեցինք, որպեսզի ներկայացնենք, որ այս գործվածքը, որ այս պահին իմ ձեռքին է եւ որը կարող ենք տեսնել սփռոցի տեսքով, գոգնոցների տեսքով, գլխարկներ, տարազ, տարբեր գույներ, նախշեր եւ սա մասայական, այսպես ասած, մշակույթի ձևով ներմուծվեց Հայաստան, Թուրքիայից, եւ սա թուրքական գործվածք է, թուրքական նախշեր են, սրանք ոչ մի աղերսներ չունեն մեր մշակութային ժառանգության հայկական գորգերի, հայկական նախշերի հետ։ Եվս մեկ անգամ ձեր հաղորդումով էլ փորձենք մեր հասարակության ուղղորդել, որ այս կտորը չօգտագործեն։ Շատ ցավալի է, երբ որ իսկապես քիչ առաջ մենք հաղորդումից առաջ խոսում էինք, այս կտորից պատրաստում են տարազներ, պայուսակներ, տուրիստական պրոդուկտներ, վաճառում են որպես հայկական մշակույթ, սրանք ոչ մի կապ չունեն անշուշտ մեր մշակույթի հետ, եւ ցավով պետք է ասեմ, որ իհարկե այս տարածվածությունը մի քանի խնդիրներ ունի, առաջին հերթին թերևս վերնիսաժում է, որ սա տարածվեց, եւ առհասարակ վերնիսաժում այդ կեղծ մշակութային արժեքների տարածումը եւ հանրահարչակումը շատ գերազանց ձևով է իրականացվում, եւ քանի որ մենք չունենք նաեւ արտադրություն Հայաստանում, այս պահին կարող եմ ասել ունենք որոշակի չափով, ոչ մեծ քանակ եւ ոչ մատչելի գներով, այդ պատճառով այս գործվածքը այսքան
ագրեսիվ ձևով ներմուծվեց հայկական մշակույթ, պետք է ասեմ, որ պարզապես պետք է հրաժարվել այս գործվածքից, իհարկե փոխարինող կան տարատեսակ գործվածքներ, այսօր նաև շատ վերջին տարիներին զարգացել է տպագրությունը, երբ որ հայկական զարդանախշերով տպագրվում են գործվածքներ և նոր դրանցից կարվում են ամենատարբեր ապրանքատեսականիներ, կարծեմ դա ավելի նախընտրելի է, քան այս գործվածքից օգտվելը և ուղղակի շուկայում քիչ թե շատ ուսումնասիրության արդյունքում կարող եք գտնել տարատեսակ գործվածքներ, որոնք կիրառություն կարող են ունենալ։ Իհարկե դրանք այդչափ մատչելի չեն, որքան այս գործվածքը, թերևս դա է նաև պատճառը, որ այն այդքան տարածվեց։ Ես շատ ցավով դեպքեր եմ արձանագրել, որ շատ մարդիկ ուղղակի չգիտեն, երբ որ զգուշացնում ես, շատ արագ վերացնում են, հա, ձերբազատում են այս կտորից, բայց շատ մարդիկ ուղղակի արհամարում են այն փաստը, որ սա թուրքական կտոր է, թուրքական զարդանախշեր են, մեզ հետ կապ չունեն, չեն հրաժարվում, հա, այսինքն պարզապես դրան ուշադրություն չեն դարձնում։ Իհարկե այս ամենում նորից մեր պետության դերակատարության խնդիրն է, որովհետև չկան համապատասխան ինստիտուտներ, մասնագետներ, կառույցներ, որոնք պիտի վերահսկեն հասարակության մեջ և կամ նույն օրինակ հյուրանոցներում ինչպիսի տարեր են օգտագործվում ազգային մշակույթի ցուցիչներ, որպես և ինչպես են ներկայացնում ազգային մշակույթը, եթե լինեին այդ վերահսկող հանձնաժողովները կամ անձինք, ապա այս իրավիճակը չենք ունենա Հայաստանում, բայց իհարկե մենք մասնագետներս փորձում ենք այնքան, որքան որ հնարավոր է, որքան որ մեր աչքը տեսնում է, խոսել դրա մասին։ Ես ինձ վերնիսաժում այս գործվածք վաճառող գրեթե բոլոր մարդիկ գիտեն, ատում են, ավելին ասեմ, որով բազմաթիվ կռիվներ եմ ունեցել։ Մի անգամ մեկը ուղղակի շատ ագրեսիվ ասեց, ուրիշը բերեք, ուրիշը կօգտագործենք, փոխարինեք սա ուրիշ կտորով։ Իհարկե դա պատասխան չէր, միշտ կարելի է շուկայում գտնել կտորներ, այսօր տարբեր կենտրոններ, նաև Եգիպտոսից մի հայ մարդ հայկական զարդանախշերով մեքենայագործ գործվածքներ է պատրաստում, դրանք ներմուծվում են Հայաստան, նորից եմ կրկնում, արժեքով անշուշտ զիջում են այս գործվածքին, բայց եթե մարդիկ հյուրանոց օրինակ ունեն և այդ հյուրանոցում ուզում են ազգային մշակույթ ներկայացնել, վստահ կարող են այդչափ գումար տրամադրել և սրա փոխարեն օգտագործել իսկապես հայկական գործվածքներ, այսինքն նաև հորդորում են բոլոր գործարարներին, հա, հյուրատների, հատկապես հյուրատներում շատ օգտագործում են այս գործվածքը, որ հրաժարվեն և փորձեն շուկայում փնտրել այլ փոխարինողներ և այլ կազմակերպություններ, վստահ կան, պարզապես պետք է մի փոքր ավելի շատ ուսումնասիրություն կատարեն։ Մի քանի ցուցանմուշ փորձեմ ձեզ ցույց տալ, այստեղ դուք տեսնում եք կենաց ծառի պատկերով շատ գեղեցիկ հայկական գորգ, առհասարակ մեր գորգերում վառ գույները միշտ առկա են, հատկապես կարմիր գույնը, իհարկե շատ հնագույն նմուշներում և նաև աշխարհում գտնված ամենահին պազիրիկ գորգի լաբորատորիական հետազոտությունները ցույց են տվել, պարզվել է, որ գորգի կարմիր գույնը ներկված է հայկական որդար կարմիր ներկով, և մեր գորգերի այդ կարմիր, ալ կարմիր երանգը նաև հիմնականում պայմանավորված է եղել հենց որդան կարմիրով, իմիջիայլոց այսօր նաև շատ կեղծ տեղեկություններ են տարածվում, որ կան որդան կարմիրով ներկվող գորգեր, գործվում են և այլն, պարզապես ասեմ, որ որդան կարմիրի կիրառությունը այսօր Հայաստանում գրեթե իսպառվածակայում է, մի փոքրիկ հետազոտական, այսպես ասած, արդյունքներում փոքրիկ խումբ կա, որ աշխատում է որդան կարմիրով և կարծեմ դեղամիջոցներ են ընդամենը ստանում, բայց դա շատ փոքր քանակության մասին է, այսինքն այսօր Հայաստանում չկա որդան կարմիր և չկա որդան կարմիրով ներկվող կամ գործվող որևէ հայկական գորգ, այսինքն այդ թեզը կամ կեղծ տեղեկությունը, որ տարածում են, իրականությանը չի համապատասխանում։ Ինչպես ասեցի, տեսնում եք կարմիր գույնը մեր գորգերում և հենց կենաց ծառի երկրաչափական նախշը, առհասարակ կենաց ծառը մեր մշակույթում գրեթե բոլոր ոլորտներում շատ տարածված է, այն ընտանիքի, տոհմի, հավերժականության, հավիտենականության խորհուրդն է, սիմվոլն է,
որը դրսևորվում է ոչ միայն գորգերում, այլև զարդերում ունենք կենաստարը, մանրանկարչության մեջ ունենք, փայտի և մետաղի գեղարվեստական փորագրության մեջ ունենք, այստեղ դուք կարող եք տեսնել այդ նմուշները։ Հարևանությամբ ունենք շատ հետարքիր հայկական գորգ, այստեղ էլ տեսնում եք կարմիրի թույլ արտահայտվածությունը, բայց փոխարենը շագանակագույն է, կանաչ է, սրանք բոլորը բնական գույներով ներկված թելեր են, գորգեր են, և այս գույները ստացվում էր օրինակ նրան կեղևից, ընկույզի կեղևից, դեղին ծաղիկից, տորոնի արմատներից, տարատեսակ բույսերից և ծաղիկներից, սրանք էին, որ օգտագործում էին մարդիկ այս բնական գույները ստանալու համար։ Մեր առջև աստղագորգն է, հա, տեսնում եք աստղի զարդանախշը, որը կենտրոնում իրականում հենց խաչի, քարաթև, թևավոր խաչի հորինվածքն է։ Այս գորգը նաև ունի արդյունագրություն 1815 թիվ և հայերեն տեքստ արդյունագրություն։ Շատ մարդիկ այս տեսակ թուրիմացությունն էլ կա մեր ընդհանրապես հանրության մեջ, որ պարտադիր հայկական գորգերը պետք է արդյունագրված լինեն։ Սա նաև մեր կողմից սխալ ձևով ներկայացվեց աշխարհում, երբ որ մենք թուրքերի, ադրբեջանցիների հետ պայքարում ուզում ենք խոսել հայկական և փորձում ենք զատել հայկական գորգերը, հաճախ մասնագետները փնտրում են արդյունագրություն, թվեր, որպեսզի կարողանանք դա ներկայացնել որպես ազգային մշակույթ, բայց սա մի փոքր թուրիմացություն է, որովհետև շատ գորգեր ունեն արդյունագրություն, իսկ շատ գորգեր պարզապես չունեն, օրինակ առջևում այստեղ կարող եք տեսնել հայկական նորից ջրաբերդ գորգը կամ աստղագորգը, որտեղ չկա արդյունագրություն, բայց ինքը իր հորինվածքով մեր հայկական արցախյան գորգերի ամենատիպիկ նմուշներից է։ Այս գորգին ասում են արցվագորգ և նաև ջրաբերդ, ջրաբերդ ինչու, որովհետև հենց ջրաբերդում է տարածված եղել, հորինվածքը բնորոշ է ջրաբերդին, և առհասարակ գորգերի անվանումների հետ կապված մենք ևս մինչ օրս ունենք խնդիրներ, տարբեր տեսաբաներ, գիտնականներ իրենց առաջարկություններն ունեն, և ունենք նաև համաշխարհային աճուրդներում տարբեր մասնագետների կողմից տրված անունները, որոնք, այսինքն մեզ համար դեռ անհասկանալի է, թե ինչպես, որ տերմինը օգտագործել, հա, այս գորգերը զանազանելու համար։ Այստեղ կարող ենք տեսնել մետաղի գեղարվեստական փորագրության նմուշներ, փայտի սկուտեղներ, դուք տեսնում եք աշխատանքը ինչ վարպետությամբ է իրականացված և որքան հայկական են այդ զարդանախշերը, որոնք ձեզ հիշեցնում են և մեր ճարտարապետությունը, և հայկական խաչքարերը, և մանրանկարչությունը, այսինքն մեր մշակույթի հարստությունը և զարդանախշերի տարածվածությունը հենց այս մշակութային կապերով է պայմանավորված, որ դրանք արտահայտված են մեր կիրառական արվեստի գրեթե բոլոր ոլորտներում։ Շերեփներ, գտալներ կարող եք տեսնել, սրանք մեր թանգարանի մեծագույն հավաքածուների մասն են կազմում, որովհետև թանգարանի հիմնադիր Հովհաննես Շահրամբեյանը ինքը հենց փայտի շերեփների շատ մեծ սիրահար է, և կարող եք նաև մեր թանգարանի Դիլիջանի մասնաճյուղում ևս տեսնել հսկայական հավաքածու։ Ձեր առջև կարպետ է, նորից հայկական վառ գույներով, երկկողմանի կարպետ։ Կարպետների մասով, այս մեծ կարպետների մասով հետարքիր թեզեր կան, օրինակ այս կարպետը տեսնում եք առանձնացված է մեջտեղից, նորից գույները, զարդանախշերը, սա վիշապի զարդանախշն է կենտրոնում, ինքը սումախ տեխնիկայով գործված կարպետ է, սա պարս երկկողմանի կարպետ է, ուրեմ խոսեմ այս կարի մասին, ունենք նաև լեգենդներ, պատմություններ, որ ցեղասպանությունից հետո և մինչև ցեղասպանությունը տարբեր մարդիկ, ընտանիքներ, ովքեր ունեցել են գորգեր կամ կարպետներ և զավակներ,
շատ հաճախ, որպեսի կարողանան իրենց զավակներին այդ ժառանգությունից բաժին տալ, հաճախ գորգերն ու կարպետները բաժանել են երկու մասի և տվել են զավակներին, ունենք նաև պատմություններ, դեպքեր, երբ որ այդ տարիներ հետո, ցեղասպանությունից հետո նույն ընտանիքի անդամները, եղբայրները կամ քույրերը իրար գտել են հենց այդ կտրված կարպետների գորգերի միջոցով, սա լեգենդ չէ, իրականություն է, բայց ընդհանրապես, երբ որ տեսնում եք կարպետի վրա կարեր, նաև իրականությունն էլ ասենք, քանի որ այն ժամանակ մեծ տորքեր չեն եղել, հաստոցներ, գորգերը և կարպետները հյուսվել են առանձին-առանձին տորքի վրա և հետո այս միջնակարով ամրացվել են, այսինքն շատ կարպետներ հենց այսպես կարելի է տարանջատել ձեր առջևում խնձորեսկ տիպին բնորոշ վիշապագորգեր կամ օցագորգեր, հիմնականում օցագորգեր են ասում այս տեսակներին, առասարակ ինչպես գիտեք վիշապները մեր մշակույթում շատ առանձնահատուկ և շատ սրբազան նշանակություն են ունեցել որպես պաշտպանող, որպես առհասարակ դրական նշանակություն ունեն մեր մշակույթում և հենց գորգերում հատկապես վիշապներն ու օձերը այս զարդանախշի ձևով են ներկայացված, հիմնականում այստեղ լինում է նաև խաչի զարդանախշը և կամ հավերժության զարդանախշը կողքի գորգում կարող ենք տեսնել, այսինքն կենտրոնում հայկական հավերժության նախշն է և վիշապները պաշտպանում են դա, այսինքն ընդհանրապես պետք է ասել, որ գորգերն ունեն շատ խորհրդավոր իմաստաբանություն և յուրաքանչյուր գորգ ունի պատմություն և նախշերն իրենցից ներկայացնում են մի ամբողջ հավատալիքային մշակույթ և դրանք ինքնուրույն ձևով են ներկայացված գորգերում, այստեղ ունենք ճարտար տիպին բնորոշ գորգեր, որոնք տեսեք ներկված են շատ մուգ կապույտ հիմնադաշտով, կենտրոնում նորից քարաթև խաչի, հա, ծաղկած խաչի զարդանախշն է, վերևում ունենք նաև թվակիր արձանագրություն և ձիեր, ընդհանրապես Շուշիի Արցախի գորգերին բնորոշ են ձիերով զարդանախշերը, սա հենց Արցախի ճարտար գյուղին և այդ տարածաշրջանին բնորոշ գորգ է, կողքն կարող եք տեսնել կենած ծառով զարդանախշերով փոքրիկ գորգեր, գույներից կարող եք, չէ, պատկերացում կազմել, որոնք են հայկական գորգերը, այստեղ կարող եմ ներկայացնել եւս մեկ նմուշ, որը շատ-շատ յուրահատուկ է եւ մեր գորգերի ամենա առանձնահատուկ տեսակներից է, սա նորից վիշապագորգ է, ցույց տան վիշապները երկգլխանի, տեսեք, և կենտրոնում կենած ծառն է, այստեղ պատկերներով, այսինքն վիշապները միշտ պաշտպանում են այդ դրախտային ծաղիկը կամ կենած ծառը, հավերժության նախշը, և ամբողջ գորգի հորինվածքը նույն կերպ կրկնվում է, այս գորգը վերևում ունի նաև թվակիր և հայատար արձանագրություն, իհարկե շատ նմուշներ կան, որոնք ժամանակի ընթացքում հարևան թշնամիների կողմից կեղծվել են, սա խուրջին է, ինքը շուլալ կարպետի տեխնիկայով հյուսված, շատ գեղեցիկ, խուրջիները հիմնականում օգտագործել են ձիերի, էշերի վրա դնելով որպես բեռնափոխադրման միջոց և նաև ուղակի մարդիկ իրանց ուսերին են կրել որպես փոխադրամիջոց, հա, այստեղ նորից արծվագորգ կարող ենք տեսնել կամ ջրաբերդ տիպի գորգ, հարևանությամբ տեսնում եք շատ գեղեցիկ մարդապատկերներով, թռչնական կենդանական պատկերներով, յուրահատուկ գորգ հայատար արձանագրությամբ, ունենք շատ գորգեր, որոնք խավի, կենտրոնական դաշտի խավը մաշված է և ես մյուս զարդանախշերը ավելի ցցուն են, այսօրվա ժամանակակից լեզվով ասած 3D էֆեկտ ունեն գորգերը և շատ-շատ գեղեցիկ են և ինչպես տեսնում եք ամբողջ ժամանակի ընթացքում նրանք իրենց գույնն ու փայլը չեն կորցրել, շարունակում են նույն շքեղ տեսք ունենալ, դու կարող եք նկարել մյուս հավաքածուները ևս,
Այստեղ ունենք շատ յուրահատուկ նմուշ, Memling, այսպես ասած, տիպին պատկանող հայկական շատ գեղեցիկ գորգն է արձանագրությամբ, շատ գորգեր ստացել են նաև եվրոպացի գեղանկարիչների անուններով, հա, որովհետև այդ գեղանկարիչները այս գորգերը իրենց նկարներում շատ են օգտագործել։ Օրինակ այս զարդանախշը Հանս Մեմլինգի գեղանկարներում շատ կարող եք հանդիպել, եթե ուսումնասիրեք, դրա համար այս տիպի գորգերը հենց այդ անվանումն էլ ստացել են, Մեմլինգ խմբի գորգեր, շատ յուրահատուկ գույներ և զարդանախշեր ունեն։ Այստեղ ունենք աղաքսակ, շուլալ տեխնիկայով հյուսված, որը հիմնականում եղել է աղի փոխադրամիջոց, քանի որ կարպետը շատ խիտ հյուսք ունի և դրա մեջ, որպես կանոն երկար տարիներ հենց աղ են պահել, ժամանակին աղ են փոխադրել և այն ջրակայուն է եղել։ Հարևանությամբ ունենք անկողնապարկ, սրանք հիմնականում օգտագործվում էին որպես անկողինը մեջ պահելու, հա, պարկեր և նաև օժիտի ժամանակ, հենց օժիտը տեղափոխելու համար անկողնապարկեր, սա կարպետի սումախ տեխնիկայով հյուսված է, կարող եք տեսնել ճգնախ նմուշը իր գույներով, խիտ հյուսքով, ետևի կողմում էլ այս տեսակ թելեր կան։ Թաթև ջան, դուք ներկայացնում եք, ձեզ համար շատ պարզ է, որ սա հայկական է, այ հուշում, ինչպես սովորական մարդը հասկանա սա հայկական է, թե չէ, ինչն է առաջինը, բացի գույներից, որ դուք արդեն նշեցիք, որ պետք է հուշի, որ սա հայկական գորգ է, ոչ իրանական, ոչ թուրքական, այլ հենց հայկական։ Ընդհանրապես գորգի հորինվածքը, գլխավոր զարդանախշերը, հիմնադաշտը, հա, գորգի հիմնադաշտը, եզրագոտիները այս սրանք են։ Եվ սրանցում առկա զարդանախշերը, որպիսի պատկերացում կազմենք առհասարակ մեր աչքը ծանոթ լինի հայկական գորգերին, իմ խորին համոզմամբ և կարծիքով անշուշտ բոլորը չեն կարող մասնագետներ դառնալ, բայց Հայաստանի Երևանի մի քանի թանգարան այցելելուց հետո նույն պատմության թանգարանը, Սարդարապատի թանգարանը, Ժողարվեստի թանգարանը հավաքածուներին ծանոթանալով քո աչքը արդեն սովորում է հայկական գույներին և նախշերին։ Շատ գորգեր կան, որոնք, օրինակ, քրդական գորգերը շատ վառ գունավորում ունեն, նարնջագույնի, դեղինի, վարդագույնի, որ միանգամից աչք են զարնում և զարդանախշերի, ինչ բառօգտագործեմ, որ ճիշտ լինի, շատ միախառնված են, առանձնապես ինչ-որ հորինվածք և ընդհանուր առմամբ որևէ համաչափություն չկա, հա, այսինքն ակնհայտ երևում է, որ դրանք մեր գորգերի հետ կապ չունեն։ Ընդհանրապես հայկական գորգերը, կատարողական վարպետությունը շատ բարձր մակարդակի է և շատ յուրահատուկ ձևով այդ զարդանախշերը կրկնվում են, պարզապես չեմ կարող ասել կոնկրետ ինչ-որ բանով կարող են առանձնանալ, պետք է ուսումնասիրել, աչքը կսովորի գույներին, զարդանախշերին, հիմա այստեղ տեսեք շատ ակնհայտ Խաչի զարդանախշն է կենտրոնում, այս տեսակ մի բան էլ կա, որ շատ մարդիկ ասում են, դե բոլոր գորգերում, երբ որ խաչեր կան, դրանք հայկական են, անշուշտ այդպես է, հիմա այս գորգում նաև եզրագոտու մեջ կան, տեսեք, փոքրիկ հորինվածքները խաչերի, բայց երբ որ արտասահմանցի գործընկերների հետ ես խոսում, իրենք ասում են, որ խաչը վաղ քրիստոնեական զարդանախշ է և դա բնորոշ է բոլոր ժողովուրդներին, այսինքն խաչով տիպաբանել, առանձնացնել, որ դրանք միայն ունեն քրիստոնեական ծագում և ապա հայկական են, դա մի քիչ պրոֆեսիոնալ չէ, հա, բայց մեր տիպիկ բնորոշ գորգերի հավաքածուներ կան, նույն օրինակ վիշապագորգերն են, ինչպես ասեցի, Մեմլինգ գորգն է, արծվագորգերն են, որոնք շատ տիպիկ են մեր հայկական արցախյան գորգերին և հանգիստ կարելի է այդ նմուշներով տարանջատել, թե որոնք են հայկական գորգերը, նույն նաև արծվագորգը, հա, որը հատկապես Ադրբեջանի կողմից շատ ագրեսիվ յուրացվեց և իրենք հիմա շատ մեծ կիրառություն ունեն այս զարդանախշի,
Այստեղ էլ տեսնում եք, էլի հնագույն նմուշ է, արձանագրությամբ մի քիչ ավելի վնասված, եւ ցուցադրությունը փաստորեն այս ձևով է հնարավոր եղել կազմակերպել։ Օրեն պետք է մարդ մոտ ուղակի տեսնի, հա, որ կարողանա շատ տեսնի, շատերի տները կան, տանը, հատակին, անգամ միջև հիմա երբեմն պատերին է հանդիպում։ Այո, կան, եւ ես տարբեր հաղորդումներից հետո տարբեր հաղորդումներում որ հյուր եմ եղել։ Ինձ գտել են սոցիալական ցանցերով եւ ուղարկել են, խնդրում եմ ասեք, մեր ունեցած գորգը հայկական է թե ոչ։ Հիմնականում պատահում է, որ դրանք սովետական տարիներին գործված գորգեր են, բայց հնագույն հայկական նմուշների կրկնօրինակներ, աշուր դրանք եւս մեծ արժեք ունեն, եւ ես միշտ բոլորին խորհուրդ եմ տալիս, որ չվաճառել այդ գորգը եւ պահել իրենց ծերունների համար։ Գորգը ոսկու նման մի բան է, որ արժեք ունի, այնքան հին, որքան այնքան հնանում է, այդքան արժեքը բարձրանում է, այդ պատճառով չարժե շուտ հրաժարվել գորգերից։ Իհարկե ժամանակակից կենցաղում ընտանիքներում դժվար է պատկերացնել գորգի կիրառությունը, եւ ինձ շատ հասակակից աղջիկների համար այն ուղղակի բեր է, այսպես ասած, տանը դժվար է մաքրել, խնամել, բայց ես նորից հորդորում եմ եւ բոլորին ասում եմ, որ պետք չէ հրաժարվել գորգերից։ Գորգերը ընդհանրապես սրբազան նշանակություն ունեն եւ մեծ ջերմություն, մեծ պատմություն են իրենց մեջ, եւ տան մեջ քեզ մշտապես հիշեցնում են քո ծագման, քո արմատների, քո տեսակի, քո ինքնության մասին, այսինքն եւ շատ տաք են այնտեղ։ Ես դժվար եմ պատկերացնում որևէ բնակարան առանց գորգի, ես ինքս օգտագործում եմ եւ նաեւ պատվիրում եմ ժամանակակից գորգեր ինձ համար նախընտրելի արձանագրություններով։ Այս մշակույթը պետք է վերականգնել եւ չպետք է շտապել հրաժարվել այս հրաշալի նմուշներից, առհասարակ միայն գորգերից չէ, նաեւ ասեղնագործությունից, որքան էլ ինձ համոզեն, որ ժամանակակից բնակարանում, ժամանակակից դիզայնում, ինտերիերում այս մշակութային տարերը այլևս հին են եւ այլևս տեղ չունեն, ես չեմ կարող համաձայնել այդ մտքի հետ։ Հակառակը, դրանք շատ գեղեցիկ եւ շատ ներդաշնակ ձևով են երևում ժամանակակից բնակարաններում, եւ խորհուրդ կտամ պարզապես բոլորին փորձել իրենց տանը եւ իրենց բնակարանին հետ համադրել որևէ հնագույն նմուշ, կլինի գորգ, կարպետ, ասեղնագործություն, քանդակ, փայտի դաղդղան, այսինքն դա միշտ մի տեսակ յուրահատուկ ջերմություն է ձեր բնակարանին հաղորդելու, եւ մեր թանգարանը նաեւ այդ իմաստով շատ հարուստ է, եւ փոքրիկ խանութ ունենք այստեղ եւս, որտեղ կարելի է գտնել տարբեր նմուշներ, ձեռք բերել եւ զարդարել ձեր բնակարանը։ Տաթև ջան, ձեզ վրա օրինակ շատ գեղեցիկ հագուստ ենք տեսնում, որը ազգային այսպես գործվածքով է, մի քիչ գործվածքի մասին էլ կպատմեք։ Ես կրում եմ խաչկարի տեխնիկայով ասեղնագործված մի հագուստ։ Այս տեսակ թյուրիմացություն էլ կա ընդհանրապես, ասում են, որ խաչկարն էլ է հայկական ասեղնակարի տեսակ, հայկական ասեղնագործությունը։ Պետք է ասեմ, որ մենք ունեցել ենք հնագույն նմուշներ, որոնք խաչկարի տեխնիկա շատ հնագույն չէ, բայց ունեցել ենք նմուշներ, իսկ ընդհանրապես խաչկարը միջազգային ճանաչում ունեցող կարատեսակ է, մենք էլ հայերս դրա կրողներից մեկն ենք։ Ես ինչպես ասացի հարցազրույցից առաջ, Վրաստանում իմ տարբեր ճամփորդությունների եւ փառատոների ժամանակ հանդիպել եմ, որ վրացիները շատ ագրեսիվ, այսպես ասած, փորձում են այս մշակույթը յուրացնել եւ ներկայացնել որպես վրացական ասեղնագործություն, որով իրենք ունեն բազմաթիվ հնագույն նմուշներ, բայց իհարկե այդպես չէ։ Հայկական ասեղնագործությունը շատ հարուստ է եւ ունի տարբեր դպրոցներ, ասեղնագործության դպրոցներ, պայմանավորված դրանց տարածքներով, որտեղ որ դրանք գործվել են։ Կարող ենք առանձնացնել մի քանի դպրոցներ, Մարաշի, Այնթապի, Վանի ասեղնագործություն, ունենք հայկական ժանյակը, որը պարս սովորական սպիտակ թելով եւ ասեղով հյուսված գործվածքն է, հա, կլոր մեր տատիկների ձեռքով պատրաստված։ Այսօր շատ տարածված է Հայաստանում, առհասարակ տարածված ասեղնագործությունը, նաեւ շնորհիվ մեր տարբեր սիրահայ կանանց, ովքեր մի քանի տարի առաջ տեղափոխվեցին Հայաստան,
նրանք շարունակում են դեռևս իրենց մայրիկներից, տատիկներից ժառանգված այս արհեստը, ովքեր օրինակ Սիրիա, Լիբանան են տեղափոխվել հենց Թուրքիայից որպես ցեղասպանության ժառանգներ, դերմանուկ հասակից, ինչպես գիտենք, բոլոր հայկական ընտանիքներում աղջիկներին սովորեցնում էին ձեռագործ եւ այս բոլոր կարատեսակները արևմտյան Հայաստանից դուրս բերված եւ փաստորեն ցեղասպանությունից փրկված բոլոր կանայք եւ աղջիկները տիրապետել են այս արեստին, շարունակել են այն նաեւ իրենց այն երկրներում, որտեղ որ իրենք հայտնվել են, Լիբանան, Սիրիա, եւ վերջին տարիներին նրանց Հայաստան տեղափոխվելով այս կարատեսակները տեղափոխվեցին Հայաստան եւ այստեղ շատ մեծ տարածում գտան։ Հիմա տարբեր արվեստի կենտրոններ, այդ թվում մեր թանգարանը ունենք դասընթացներ հենց այդ նույն կարատեսակների ուսուցման։ Ես ինքս, որպեսզի հանրահռչակեմ այդ ասեղնագործությունները, պատրաստեցի նաեւ իմ հեղինակային զարդերի ապրանքանիշը եւ զարդանախշերը դարձան փաստորեն զարդեր, սա այն թափի ասեղնագործությունն է։ Այստեղ Մարաշի ասեղնագործությունը, հայկական ժանյակը, այն թափ ժանյակ, փորձեցի զարդերի ձևով հանրահռչակել հայկական գործվածքը։ Սա ինձ համար որպես դիզայներ շատ կարևոր է եւ այդ թվում նաեւ այն հագուստը, որ ես կրում եմ, փորձել եմ այսօր նաեւ ցույց տալ, որ ճիշտ համադրություններով եւ չափավոր կիրառությամբ շատ կարելի է շատ գեղեցիկ նմուշներ ստանալ ավանդական մշակույթի դետալների զարդանախշերից։ Այս իմաստով այսօր մեր fashion industry-ն, դիզայներները շատ բազմազան են, ունենք իհարկե անհատներ, դիզայներներ, որոնք շատ բարձր ճաշակով եւ մակարդակով այս գործը իրականացրել են, եւ ունենք բազմաթիվ աղավաղումներ, որոնց մասին չեմ ուզում խոսել, որոնք հակառակը փչացնում են եւ ավելի ցածր որակի են դարձնում այդ ասեղնագործությունը, որովհետեւ շատ սխալ ձևով են հանրահռչակվում։ Բայց ընդհանուր առմամբ պետք է ասեմ, որ վերջին տարիներին իրապես նկատվում է այդ մեծ հետարքրությունը ազգային մշակույթի հանդեպ, գորգեր, ասեղնագործություն, զարդեր։ Իհարկե գորգերի մասով տարիներ շարունակ մենք ինքներս երկար պայքարել ենք, ես ինքս միշտ փորձում եմ ազգային դետալներ ունենալ իմ հագուստի եւ առօրյա հագուկապի մեջ, հենց տարածելու համար, հանրահարթակելու համար առաջին հերթին։ Տաթև ջան, Ինգան Եղիազարյան խնդրում է մի փոքր խոսել գորգի եւ կարպետի տարբերության մասին։ Շատ լավ, սիրով։ Ուրեմն հայկական գորգերը եւ գորգերը առհասարակ իրենք միակողմանի խավավոր գործվածք են։ Եթե ես շուրջ տամ, դու կտեսնեք գորգի հետևի կողմը, որը հանգույցներն են, հա, եւ գորգերը գործվում են տորքի վրա հենքով, ունեն հենք հենքի վրա եւ հանգույցներով։ Յուրաքանչյուր այստեղ զարդանախ, յուրաքանչյուր հատ մի հանգույց է, հա, եւ կտրվում են։ Եթե հիմա տորքի մոտ մոտենանք, ես ձեզ ցույց կտամ։ Իսկ կարպետները, դրանք մոտենանք, ցույց տամ, այստեղ կարող եմ, կարպետները երկկողմանի գործվածք են։ Հիմա սա կարպետի սումախի համադրությունն է, ետևի կողմից դու կարող եք տեսնել, հա, ճիշտ նույնությամբ կարպետը մյուս կողմից էլ կարելի է տեսնել, եւ կարպետը ոչ թե հանգույցներով է, այլ մատներով, հենքի արանքներով գործելով, այսինքն թելը չեն կտրում որպես կանոն։ Իսկ գորգը հանգուցավոր գործվածք է, յուրաքանչյուր նախշ բաղկացած է մեկ հանգույցից, որը կապում են եւ կտրում են, կապում են, կտրում են, եթե երբևէ գորգի գործման պրոցեսին մասնակից եք եղել։ Կան կարպետների մի քանի տեխնիկաներ, օրինակ տեսեք, այս կարպետը երկկողմանի չէ, հետևից կարող եք թելելը տեսնել, սրանք շուլալ տեսակի կարպետներն են, որոնք նաև ասեղնագործություն են հիշեցնում, հա, շատ վերնիսաժում ասում են ասեղնագործ կարպետներ, դրանք ասեղնագործ չեն, պարզապես կարպետի տեխնիկա է, եւ կա սումախ տեսակի կարպետը, որը նորից երկկողմանի չէ եւ առանձնահատկություններ ունի, այսինքն իսկ ընդհանրապես երկկողմանի կարպետը, օրինակ, այսպեսին է լինում, որպեսի մեր հեռուստադիտողը ճիշտ պատկերացնի, ինքը երկու կողմից նույն պատկերը ունի։
Գորգերը ունեն խավ, համարվում են խավավոր գործվածքներ։ Շատ լավ, շատ շնորհակալություն, կարծում եմ ամփոփենք։ Սիրով, ես նաև մասնագիտության մասին կցանկանայի խոսել, քանի որ մեզ հետևում են տարբեր մայրեր և ծնողներ, ուզում եի իմ անձնական փոքրիկ պատմությունը ներկայացնել և հորդորել տարբեր ծնողներին, որ ազատ թողնեն իրենց երեխաներին մասնագիտության հարցում, ժամանակին իմ ծնողներն էլ երազում էին, որպեսզի ես իրավաբան դառնամ և համապատասխան պատրաստությունը անցա, բայց ընդունվեցի, մեր տարիներին շատ բարձր էր, հա, ընդունելության շեմը, ընդունվեցի պատմության ֆակուլտետի մշակութաբանության բաժինը 4-րդ հայտով, և հետո, երբ որ կար հնարավորություն տեղափոխվելու արդեն իրավաբանական ֆակուլտետ, ես ուղղակի հրաժարվեցի, որովհետև սիրահարվեցի այն բաժնին, որտեղ որ ես ընդունվել էի, պատմության ֆակուլտետի մշակութաբանության բաժինը, այնուհետև մագիստրատուրան ավարտեցի հենց ազգագրության բաժնում։ Պետք է ասեմ, որ չափազանց ուրախ եմ այս մասնագիտության ընտրության համար և շատ հպարտ եմ, նաև մեր ազգային մշակույթի այսօրվա ուսումնասիրության և հանրարճակման ոլորտի խնդիրները պայմանավորված են հենց երիտասարդ գիտնականների սակավաթվությամբ, շատ քիչ մասնագետներ ունենք, ես շատ քիչ կոլեգաներ ունեմ ինձ տարեկից, հա, այս մասնագիտությունները, կարելի ասել մոռացվող կամ մեռնող մասնագիտությունները, որը շատ շատ մեծ ցավ է ինձ պատճառում և առհասարակ շատ տխուր է, որովհետև պետք է երիտասարդները զբաղվեն ազգային մշակույթի ուսումնասիրությամբ, շատ կարևոր են իրավաբանները, բժիշկները, բոլորիս ծնողները մեզ տեսնում են այդ ապահով հիմնարկներում աշխատելիս բարձր աշխատավարձներով, բայց ես կարող եմ ասել, որ այս մասնագիտությունները ևս մեզ կարող են տալ անսահման տոմսեր դեպի համաշխարհային մշակույթի ճամփորդություն, վաստակել շատ մեծ գումարներ, եթե համադրվում է այսօր նաև մշակութային մենեջմենտը, որը աշխարհի ամենաերիտասարդ և ամենահեռանկարային գիտություններից մեկն է փաստորեն, և նաև կարող է բերել ֆինանսական մեծ կայունություն, եթե դու քո համալսարանական կրթությունից ազատ նաև զբաղվում ես ինքնակրթությամբ, այսինքն ուզում եմ հորդորել մեր ծնողներին, որ չստիպել երեխաներին միայն զբաղվել տարածված մասնագիտությունների ընտրությամբ, այլև թողնել ժամանակ արվեստին ու մշակույթին ևս, և այս ազգային մշակույթը ևս ունի գիտնականների կարիք, և պարզապես նաև լրացում կարող եմ ասել, որ անգամ եթե մասնագիտություն չեք ընտրում սա ձեր երեխաների համար, բայց անպայման փոքր տարիքից ուղորդեք, որ նրանք հաճախեն տարբեր արվեստի դպրոցներ, թանգարաններ, մասնակցեն այդ դասընթացներին, քանի որ ազգային, այ դուք ասացիք, ինչպես ճանաչենք, չէ, ազգային գորգերը, ազգային մշակույթի ճանաչողությունը գալիս է հենց մանուկ հասակից, հենց դպրոցական տարիքից, երբ որ երեխաները փոքրուց շփվում են գորգերի կարպետների հետ, հյուսում են այդ զարդանախշերը, ինքնուրույն ստեղծում են, նրանք հենց փոքր տարիքից սովորում են այդ արթնախշին, գույնին, ձևին, և ամենակարևորը սա երեխայի մեջ ստեղծարարություն է հաղորդում, և առհասարակ կառուցելու այդ կարևոր կարողությունը, որ այսօրվա մեր ժամանակակից կյանքում իսպար բացակայում է, չէ, ամեն բան ավտոմատացված է մեր կյանքում, հատկապես երեխաների կյանքում, և երեխան չունի հնարավորություն որևէ բան զրոյից կառուցելու, դա տեսնելու և ուրախանալու, հա, որ իր մոտ ստացվեց որևէ բան ստեղծել, այսինքն ստեղծարարությունը շատ շատ կարևոր է երեխայի համար, և ես հորդորում եմ բոլոր ծնողներին այցելել կենտրոններ, երեխաներին, հատկապես աղջիկ երեխաներին ուղղորդել, որ սովորեն ասեղնագործություն, գորգագործություն, և ամենակարևորը սա մեզ մոտ, երեխաների մոտ ճաշակ է զարգացնում, հա, այդ գույների համադրությունը, աշխարհայացքը, առհասարակ դրական պատկերացումները հենց գալիս են ազգային մշակույթի այս տարերի հետ շփվելիս, և շատ շատ ուրախ կլինեմ, որ իմ հորդորը մեր ծնողների համար դառնա, շատ լավ խորհուրդ լինի նաև, և այցելեք նաև մեր թանգարան, այցելեք բոլոր թանգարաններ, ուսումնասիրեք հայկական մշակույթը և ճանաչեք ինքներդ ձեզ, վստահ եղեք, որ ամեն մի նմուշի բացահայտումով դուք մի նոր սիրով կսիրահարվեք ձեր ինքնությանը, ձեր տեսակին, ձեր ժողովրդին, ձեր մշակույթին,
սահման սեր է ներարկում քեզ որպես հայ, որպես այս մշակույթի կրող եւ անշուշտ ամենակարևորը հպարտություն։ Թերևս այսքանը։ Շնորհակալություն Տաթևիկ ջան, հիշեցնեմ, դուք դիտում եք, այո, դուք դիտում եք Մայքիձի հարցերը մասնագետին, մեր այսօրվա հյուրն էր Տաթևիկ Մուրադյանը, ազգայնագետ եւ հրաշալի մարդ, անսպառ էներգիայի աղբյուր, լուսավոր անձնավորություն, շատ շնորհակալություն Տաթև ջան, տեսություն, բոլորին լավ օրենք մաղթում։